Մոս մի քիչ ձենս բարձրացրա։ Կա։ Վայ են օրերը, վայ են օրերը։ Հայք։ Մեծ Հայք Records։ Ես ով այկ է, ուղիղ կասկադից, նարեք, ուրեմն սենց էր, ոնց որ, կես կես եղավ խումբս Հայք դրինք, բսատ գործեր եմ են ասկի սատ, ազատ եմ գազ գտամ, բս մեր կամի պչին, բատմության մեջ առաջին էր, մեր շո բիզնեսում թույն գոյին էր ու չկան ույն էր, հիմա ունեմ են ամեն ամինիմալ իմ իմանալ է, ես գործում են էլ կարանալ է, թե գուստան գաբալ այն ձանիս կլսե ես անգեղս ռեփ հաստատ ձենս հաստա բարերի սաստար կծիք տեմ ունենալ վաստակ, ոնց ու կաստան կասկատ, տողերիս մեջ հայտ իմ իմաստը, ու ես գրում եմ ռեփ, որտև իմ կյանքն է հետ, բայց դե փողը համբավա ձերի հետ, մուշ մուշ եմ քնում բա, շուշու կերևամ, որ էլ շուշանամ ու ասպարեզում ես մնամ, ուզում եմ հայտնաբերեմ նոր բամ, ոնց ու Մագելանը ու նորից կպագեմ, չուզողներից բերանը բարձացել էի, հետո մի պահն գա բարձանալը հեշտ անգնել նացավոտ, բայց ոտերիս կա պրուժին ամորդիզացայով բարձացել էի, հետո մի պահն գա բարձանալը հեշտ անգնել նացավոտ, բայց ոտերիս կա պրուժին ամորդիզացայով մեր հրաբուխը մարեց մնաս թեթև ծուխ, բայց էդ թեթև ծխի տակ կարածուխ, ու ես վարեցի ածուխը, փոխեցի ոչս, բայց Հայք խումբը իմ պատմությունն է ոչը սա, մեկա մեկա դուք մեզ մորալը չկարա, մեկա մեկա ես աս պարեզում ես տամպը դրածա ու կա, հիմա ես կարամ զբաղվեմ ասենք բոքսով, չեմ ապրի հոքսով, արածան ամուսով, բայց անում եմ նոր բան ու իմ ստուդիան գործող հրաբուխա, ոնց որ ֆուզի ամայամայամար, մենք ստեղ գրում ենք բիթ, գրում ենք հիթ, ճիշտ չես հասկանում ես արվեստը մի մծրակիտը, եկել ենք որ մնանք, եկել ենք որ շատանանք, եկել ենք տարածվենք, եկել ենք զարմացնենք, հիմա ես տեղ եմ Մեծ Հայք Records-ից, իմ բարերը դու բնի Երևանի կենտրոնից, բարձացել էի, հետո մի պահն գա բարձանալը հեշտ անգնել նացավոտ, բայց ոտերիս կա պրուժին ամորդիզացայով բարձացել էի, հետո մի պահն գա բարձանալը հեշտ անգնել նացավոտ, բայց ոտերիս կա պրուժին ամորդիզացայով արա Barlus, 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 Barlus.